Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, Արցախի Հանրապետության մեծարգո նախագահ, Վեհապարտեր, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, կառավարության հարգելի անդամներ, Ազգային ժողովի պատգամավորներ, հյուրեր, այսօրվա մրցանակաբաշխությունը և այսօրվա իրադարձությունը Հայաստանի և հայ ժողովրդի մասին։ Մենք այսօր հարգանքի և մեծարանքի տուրք ենք մատուցում մեր ժողովրդի տաղանդին, նրա ստեղծարար հզորությանը, սեփական ուժերին հավատալու նրա կարողությանը։ Նոր Հայաստանի ամենակարևոր առանձնահատկությունը սա է, որ մենք խնդիր ունենք անընդհատ կերտել նոր հերոսների։ Ընդհանրապես Հայաստանում միշտ եղել է այդ հարցը, թե ով է հերոսը Հայաստանի Հանրապետությունում, ով է այն կերպարը, որին պետք է ձգտել, նմանվել երիտասարդները։ Այս հարցը սովորաբար մի պատասխան չի ունենում։ Աներկբա է, որ առաջին և ամենամեծ հերոսները մեր այն զինվորներն են, ովքեր կանգնած են սահմանի, մեր սպաները, մեր զինված ուժերը, մեր գեներալները, երեք Հանրապետության նախագահի նստավայրում, Հանրապետության նախագահը օջումներ շնորհեց և մեդալներ շնորհեց մեր բազմաթիվ զինվորականներին։ Աներկբա է, որ մեր ժամանակների և բոլոր ժամանակների հերոսներ են մեր ժողովրդի արվեստը և մշակույթը ստեղծած մարդիկ։ Աներկբա է, որ բոլոր ժամանակների մեր հերոսներն են մեր գիտնականները, մեր բազմաթիվ պետական և քաղաքական գործիչներ, բայց նոր Հայաստանում, նոր Հայաստանի կերպարը ամբողջացնելու համար հարկավոր էր նաև հերոսական մեր այդ համայնապատկերին ևս մի կարևոր շտրիխ ավելացնել, դա աշխատող և արարող մարդու կերպարն է։ Դրանք այն մարդիկ են, ովքեր ունեն համարձակություն տնորինել իրենց ճակատագիրը, դրանք այն մարդիկ են, ովքեր ունեն համարձակություն իրենց ձեռքը վերցնել իրենց և իրենց հայրենիքի ճակատագրի ղեկը, դրանք այն մարդիկ են, ովքեր չեն սպասում, որ որևէ մեկից որևէ բան ստանան, դրանք այն մարդիկ են, ովքեր պատրաստ են տալ, գիսվել իրենց տաղանդով, իրենց գիտելիքով, իրենց հմտություններով, կառուցելով իրենք իրենց ընտանիքի և ուրիշների բարեկեցությունը, հայրենիքի բարեկեցությունը։ Մենք քաղաքական հեղափոխությունը սկսել ենք և իրականացրել ենք և նախապատրաստել ենք մի կարգախոսով, մենք Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին ասել ենք, Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց և այդ մեկ մարդը դու ես։ Եվ մենք այսօր տնտեսական հեղափոխության այս շրջանում նույն ուղերձն ենք հղում Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, որ մեր երկրի բարեկեցությունը, մեր երկրի տնտեսական զարգացածությունը, մեր բանակի հզորությունը նաև կախված է մեկ մարդուց և այդ մեկ մարդը մեզնից յուրաքանչյուրն է, որովհետև պետք չէ մոռանալ, որ բանակը ամուր է թիկունքով, բանակը ամուր է տնտեսությամբ, բանակը ամուր է աշխատանքով, բանակը ամուր է բարեկեցիկ ժողովրդով, և մեր խնդիրն է, որ Հայաստանի Հանրապետությունը լինի բարեկեցիկ քաղաքացիների երկիր, և Հայաստանի Հանրապետությունը լինելու է բարեկեցիկ քաղաքացիների երկիր, որտեղ մարդիկ
ունեն բավարար ինքնագնահատական, մարդիկ բավարար չափով հավատում են իրենք իրենց ուժերին եւ մարդիկ սեփական ձեռքերով կարողանում են իրենց իրենց ընտանիքների, իրենց միջավայրի եւ իրենց հայրենիքի բարեկեցիկ ներկա։ Եվ բարեկեցությունը բավարար է արդեն որ լինի ապագա։ Բարեկեցությունը արդեն պիտի լինի ներկա եւ այս միջոցառումը հենց այդ բարեկեցիկ ներկայի մասին է, որը մենք ոչ թե կերտելու ենք, մենք կերտում ենք եւ կերտում են մեր ժամանակների հերոսները։ Ես ուզում եմ ասել, որ ամենադժվարը 45 հավաքորդներից ընտրելներ 13-ին, նրանք բոլորը հավասարապար մեր ժամանակների հերոսներ են։ Եվ այո, մենք հարգանքի տուրք ենք տալիս յուրաքանչյուր աշխատող մարդու, յուրաքանչյուր ստեղծող մարդու, եւ ես անձամբ խոնարհվում եմ բոլոր այն մարդկանց առաջ, ովքեր գիտեն, որ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը իրենք են, եւ իրենք պատրաստ են աշխատել եւ աշխատում են հանուն այդ ապագային։